Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, Անուս Ափոչափարյան այսօրվան իմ զրուցակիցն է, հայտնի հրապարակախոս և հետազոտող լրագրող Բարոն Ոսկան Մխիթարյանը։ Այսօրվան հայտակիրը կվերապերի երեք կարևոր նյութերու, առաջինը ուրեմն ամերիկահայությունը և ընդհանրապես ըսպիրկայությունը և ընդհանրապես հայ ազգը ծեռնածալ չի մնար, երբ մեր ժողովրդի քույտյունը հարցականի դակ կթրվի և մարդահրավերները գպազմանան, բայց նաև հայու քոյադևելու գամքնա գպազմանա, այդ մասին պիտի խոսինք, երկրորդը ուրեմն ծեռնածալ չմնալեն անդին, գա շատ կարևոր նախաձեռնությունը, որով մենք ասկովին և հատկապես ամերիկայությունը նոյեմբեր 11-ին պիտի հայտարարենք ոչ աշխարհին, որ ամերիկայությունը կշարունակի գանգնել Արցախի կողքին։ Ոչ ասկը, ոչ հայությունը կշարունակի գանգնել Արցախի կողքին։ Ուրեմն երկրորդ նյութը կվերապերի այն իսկապես քաջությամբ և իմաստունությամբ զինված հայրենագիսներու մասին, որոնք Երուսաղեմի մեջ իրենց փողոքի ցայնը բարձրացուցին, խոշոր հարցական հարաճածուցած երկարաժ ժամկետի 99 դարվա հայկական թաղամասի ամենակարևոր հողամասերեն մեկու վարձակալության մասին։ Ուրեմն այդ մասին պիտի անդրադառնանք, իսկ երրորդը կվերապերի Քարեքին երկրորդ չգաթողոսի և իր գրանագիստներու գոմե ինչպիսի նոր աջբարարություններ, ինչպիսի նոր հնարամոդություններ, որ հերթական օրեն ևս գողոպտեն մեր ժողովրդին և հայաստանյաց արակելական եկեղեցին ներսեն դրակացնեն։ Ուրեմն եթե թուրքը կփորձե Հայաստանը ներսեն բայթեցնել, ուրեմն մենք նաև ունինք ոչ արժանի հայանուն ասենք դարեր հայաստանյաց արակելական եկեղեցիներ, որոնք ներսեն գհյուծեն։ Ուրեմն այս մասին մեր զրույցը պիտի շարունակենք, սկսենք առաջինով։ American Armenian National Security Institute AANSI, ամերիկյան հայկական ազգային անվտանգության հիմնարկությունը, որ նոր գազմված գարույցմն է, որ գեհետապնդե ամերիկայի միացյալ նահանգներու և Հայաստանի Հանրապետության միջև ստրատեգիական, ռազմավարական գաբերու զարգացումը ոչ միայն ասենք ռազմական առումով, այլ նաև քաղաքական և նաև դնդեսական։ Ուրեմն այս գարույցը իսկապես որ նախախնամական թեր ունի կատարելիք, ես խորապես կհավատամ, և ես այս արդիվ ողջունի խոսք ունիմ բոլոր այն դեստլական ունեցող զորագիցներուն, որոնց անունները պիտի հրապարակվին և անոնց հրապարակավ շնորհակալություն պիտի հայտնվին, որ ինչպիսի, ինչպես որ դենք ասեն, visionary supporters, դեստլական ունեցող զորագիցներ ճանապարհը բացին, որպեսզի AANSI, American Armenian National Security Institute-ի ժուրնալիստական խումբը, որ գլխավորեր ամերիկյան բանակի հանգստյան կոչված Major General երկու ասխանի Մարկ Մակարլի, որ հիմա ինքը գսպաղվի նաև փաստաբանությամբ և ժուրնալիզմով, և իրեն միացավ նաև Wellesley համալսարանի քաղաքագիտության և ռազմական քաղաքականության դասախոս Colonel քնթաբեդ Robert Cassidy-ին, որ նաև ժուրնալիստ է, և անշուշտ միացավ cinematographer, գինո ռեժիսոր Aaron McCarlin և անսնապես ես, որպես USA Armenian Life-ի և Հայկյան շապատերթի գլխավոր խմբագիր, և միասին մենք իրականացուցինք աննախընթաց առաքելությունը դեպի Արցախի Հանրապետություն, և այդ առաքելությունը իրականացավ այնպիսի պայմաններու մեջ, երբ ոչ մեկ արևմտյան ասենք լրատվամիջոցի ներգայացչական խումբ կարողացած էր Արցախ հասնել հունվար 2021-ին ազդին, պետք է ասել, որ նախախնամության օգնությամբ
մենք գրցանք Արցախ հասնել եւ այնտեղը գդարել ժուրնալիստական կարևոր առաքելություն, այդ մասին մենք հետագային ավելի մանրամասն մի խոսենք, իսկ հիմա ամենակարևորը այս քալիք երկու շաբաթեն յետքը նոեմբեր 11-ին երեկոյան ժամը 6-ին Los Angeles-ի Douglas Sink համալիրի մեջը բավականին դպավորիչ banquet միտելա եւ այդ հանդիսության արդիվ Արցախեն հրավիրած են Արցախի ՆԱԿ-ի ավակ խորհրդական գեներալ Ռուդիկ Հուսնունցին, որ նաև հադուկ հանձնարարություններով տեսման է։ Բարոն Հուսնունցը պիտի ժամանի Լոս Անջելես նոեմբերի սկիզբը եւ ինքը պիտի փանախոսը ըլլա այդ օրվան, նույնպես եւ ամերիկյան փանագի Major General Mark McCarlin եւ այդ օրը մենք պիտի նաեւ ցույց տանք համաշխարհային պրեմիերան պիտի իրականացնենք ուրեմն AANSI American Armenian National Security Institute-ի documentary-ն ուրեմն վավերագրական դեսանյութը, որ գվերապերի Արցախի եւ Արցախի քաչարի ժողովրդին դարած անընջելի ոգիով բայկարի մասին։ Այնպես որ այս նախաձեռնության գլխավոր նպատակը այն է, որ հասույթը դրամատրվի Արցախի զինվորական հոսպիտալին, հիվանդանոցին Ստեփանագերդի մեջ, եւ նաեւ երկրորդ նպատակը հասույթի մեկ մասը նաեւ դրամատրվի AANSI American Armenian National Security Institute-ի գադարելիք շարնագելիք իր լայնազավալ հաստիարակչական արշավին, որով բոլոր ամերիկացիներուն եւ հատկապես Միացյալ Նահանգներու մայրաքաղաքի մեջը պիտի փոխանցի այն պատկամը, թե ինչու կարեւոր է Ամերիկայի, Միացյալ Նահանգներու եւ Հայաստանի Հանրապետության միջև ռազմական, քաղաքական եւ դնդեսական գաբերու զարգացումը։ Ուրեմն, իսկ երրորդը սա աննախընթաց է հայոց բապմության մեջ եւ հատկապես ամերիկայից բապմության մեջ երբեք այսպիսի բան չի իրականացած, որ ամերիկահայությունը նախաձեռնող ըլլա հումանիտար բրիգադներու գազմավորման։ Ուրեմն աշխարհով մեկ եւ հատկապես ամերիկայական շարքերենես եւ ընդհանրապես ամերիկայի մեջը բիդի գազմագերվին հումանիտար բրիգադներ, որոնք ընդամենը 96 ժամվա ընթացքին պետք է զորաշարժի ընդարգվին, եթե ասված մի առաջ չէ Հայաստանի կամ Արցախի մեջը ասկային արդագարգ իրավիճակ ստեղծվի, ուրեմն այդ մասին էլ բիդի մանրամասն ելույթ ունենա General Mark McCarlin, այնպես որ ծեր քաչալերությունը, ծեր մասնակցությունը խիստ կարևոր է, լավ պատկամ ղրկած գլանք ամբողջ աշխարհին եւ հատկապես ամերիկայական, որ ամերիկայությունը ծեռնազալ չէ, պիտի չմնա եւ բոլորս Արցախի գողքին պիտի շարունակենք մեր առաքելությունը եւ բոլորս պետք է մեր հավատքը ուժեղ բայենք, որ քալիք օրերուն հետ պիտի ժամանեն նաեւ նոր արշալույսը։ Ուրեմն մենք պետք է աշխատենք, դկնենք Արցախի այս ներգա իրավիճակը, շատերս գիտենք, որ ժամացույցի դեմ մրցումի ելած ենք։ 4 տարի են, 3 տարի են, 1 օր են, 1 շաբաթ են, չենք գիտեր, ասված մի առասը, եթե նոր պատերազմը լա, մենք պետք է հոգեպես եւ ամեն ձևով պատրաստ պետք է ելանք հումանիտար թիգունքային օգնություն հասցնելու, որբեսի Արցախի ժողովրդին ինքնիշխանության իրավունքը պաշտպանվի եւ ժողովուրդը իր Արցախի մեր քաչարի ժողովուրդը իր ձնյալ իրավունքը կորզաթրե ապրելու քերիշխանության, ասկային քերիշխանության շուքին դակ։
Վերջերս է որ Հայաստանի ես եւ Արցախ անշուշտ հիացած էի որ նախ եւ առաջ երդասարտներու թվականագը պատկարելի էր ուր որ գերթայի եւ ընդհանրապես քաղաքացիներու այդ շփման ժամանակ հակառակ այս խառնապնթոր վիճակին հակառակ անել վիճակին եւ լարված զգացության պետք է ասել որ մեր ժողովուրդը Հայաստանի եւ Արցախի մեջ արձիվի եւ արուձի ոգիով գաբրի հավատնին ուժեղ գբային ուրեմն սպյուրքի հայությունն ան նույնպես իր հավատքը ուժեղ գբայե ես փոքր դարեկին գիշեմ մայրս եւ որ ավետարանը գգարթար եւ որ մենք դբրոցեն վերաթարցած գլային աս նախատասությունը միշտ գգրտներ գնթերներ աստվածաշունչեն հավատքը լերներ դերեն գշարժի ուրեմն հավատքով պիտի շարնագենք աշխատիլ դկնիլ բայկարիլ եւ միայն լավն է որ բիդելա մեր հավաքական աբական հիմա ասենք հաջորդ նյութին անցյալ շաբաթ օրը մի քանի օր ասին այո մոտ 6 օր առաջ շաբաթ 16 հոկտեմբերին քաչարի Երուսաղեմի հայեր աննախընթաց փամը իրականացուցին Երուսաղեմի մեջ որ այդպիսի բան երբեք չէ պատահած ամբողջ Երուսաղեմի հայոց պատմության մեջ հայեր Երուսաղեմի հայեր ակտիվիստներ հավաքվեցան եւ փողոցից գդարեցին Երուսաղեմի հայոց բադիարկության խնամքին վստահված այդ հողամասերուն պատկանող մեկ կարևոր շերտին որ գոչվի գովերու բարդես որ շատերս արդեն դեղյակ են վերջին շաբաթներու ընթացքին ինչպիսի մեծ աղմուկ բարձացավ աշխարհով մեկ սպյուրքայությունը Հայաստանի եւ Արցախի հայությունը անցկորեն գեհեդեվին այնտեղ գդարված խեղգադագություններուն թե ուր պիտի այնտեղի գդարված խեղգադագությունները այս մասին խոսքը պիտի առաջարկեմ որ ստանցնե իմ զրուցակիցը բարոն Մխիթարյանը Բարոն Չապարյան, այստեղ խնդրո առարգան անհատները չեն, այլ նպատակն է։ Երուսաղեմի հայերը եկան այդտեղ փողոքելու, այդ փողոքը կյանքի կվերածվի եւ որ այդ օր փողոքողներուն բարձացայնած իրողությունները խուլ ականջներու չեն հանդիպեր։ Հետևաբար Հոս չէ որ մենք վեր պիտի առնենք փողոքողներուն արտասանված խոսքերը։ Մենք կուզենք որ բադրիարկությունը Երուսաղեմի մասնավորապես ղեկավարող դարը ներառյալ գալվածոց դեսուչը հստակ հայտարարություններ ունեն գդարվածի մասին։ Այնքան ադեմ որ Մեր սիրելի հոգևոր եղբայրները հստակ կերպով չեն արտահայտվիր թե ինչ է այս կորզառնությունը եւ հստակորեն թափանցիկ կերպով ներկայացնեն ժողովրդին իրենց կատարած կորզը այս ցույցերը պիտի շարնագվին եւ ըսի սաբներնալ պիտի շարնագվին որբեսի այս փոլորը թատրին Մենք կխնդրենք խնդրանքերը անդին նաև բադրիարկությունը բարդավոր է։ Մի ասեք, որ դուք որպես բադրիարկություն հաշիվ դալու բարդավոր չեք ժողովրդին։ Սիրելիներ բարդավոր եք։ Որևէ նվիրաբեդական աթոռ կպատկանի հայ ժողովրդին։ Մենք բոլորս անցողակի էակներ ենք։ Այսօր դուք կաք, մենք կանք, վաղը պիտի չլանք։ Հետևաբար, այն ինչ որ գգադարենք, սև գետնը չլա մեր պատմության էջին վրա։ Եվ ճիշտ ադոնամար կխնդրենք, բադրիարկութենեն, գալվածոց դեսուչեն, հստակ թափանցիկ հայտարարություններ կդարեցեք, թե ինչ պիտի ըլլա։ Այդ հողաշերտին վրա Շենք պիտի տրվի, հասկացանք, այդ շենքը ինչ ձևով
Փարոյական ներգայություն բիդելա մեր եկեղեցաբատկան մյուս կալվածներու գողքին։ Որքան բարձր բիդելա այդ բանթոգեններս ինչեր բիդի գադարվին, որոնք որևէ ձևով չեն արդարացներ Բադրիարքության հերագա ծրակիրներուն հետ։ Այլ խոսքով աշխարհի գետրոմը գբացվի Պատրիարքարանի սրդի մեջ, որքանով դուք պիտի արդարացնեք, մենք կխնդրենք, որ թափանցիկը լակ, որպեսզի ժողովուրդը չշարունակի իր փողոքը։ Երուսաղեմի հայ համայնքի անդամներին հայորդի իմը բատկամը լսենք միասին։ Եկածեք մեր փողոքը հայտնվում էր Պատրիարքության։ Իրականության մեջ մենք այսօր շատ հուսախապված եք մեր իշխանության այդ ընթացքեր, որ այս հողը, այս շատ գեղեցիկ հողը այսօր, որ մեր դարիներում երազն եղած էր, որ դրամատրվի ադիկա մեր երդասարության, այդ հողը դրամատրվի մեր համայնքի ապակածախումին, հանգարց այդ երազը կհափշտակվում ես մեր։ Մենք ամփոխ 50 տարի մեր բոլոր Բադրիարքներով, Երիշեի սկսյալ թողոն Բադրիարք, Նուրհան Բադրիարք, այս հողա շերմիցով ծրակներ ներկայացած ենք, երազներ ունեցած ենք, ուղղակի ծրակի ունեցած ենք, որ այս հողը դերմը դրամատրվի մեր դասարտյան, և մեր դասարտյուն այս էլ ծաղկի։ Այսօր մենք որպես համայնք գրեթե մահամերձ վիճակի ենք, գրեթե մեր թիվը նսեմացած է, մեր լավագույն երիտասարդությունը ամբողջ ծրված է, մեր դպրոցը 100 աշակերտին 30% օդար է, մեր եկեղեցին բարաբեր մարդ չկա, և այս վիճակը այսպես չի կրնար շարունակվի։ Մենք պետք է քայլ առնենք և մեր ներկայությունը հոսքեր ավելիով ամրացնենք, ուղղակի առավել հաստատենք։ Մենք հասնենք հոն, որ ունենք նվազագույն 2000 հայություն, որպեսզի կարողանանք պահել այս մեծ հարստությունը, որ անունն է հայ Երուսաղեմ։ Հայ Երուսաղեմի հարստության մասին ես դեռ չխոսեմ, մենք այս հողի 1/3 դերն ենք այս տարածքին, մենք այստեղ քրիստոնեական այդ բոլոր Բադրիարքությունը հավասար իրավունքի դերն ենք, չեք կրնար երևակայել, թե այս 10 միլիոն հայության հարստությունը, այդ իրավունքները որքանն են, ամբողջ քրիստոնյա աշխարհը մեզի գիտե և ուղղակի կհմայվի մեր սերտ սկզբած այդ հարստության, այսօր այդ է մեր պարը։ Եվ ձեզ ես շատ բաց պարը, իրականությամբ ես նոր չէ, որ մենք մեր Բադրիարքներով հարստություն ունեցած ենք, գինուսալ եղած են, շատ եղած են, բայց մենք այս հողի վրա եղած ենք 1500 տարի, այս հողի վրա շատ պատահած է, որ մենք ունեցած ենք մինչև 70 դարբեր գալվածներ, ծպատիղներ, որոնք ժամանակին տասին կորսուցած ենք, այս հաստատությունը քոնե 2-3 հարկի սնանգացած է ուղղակի, և այդ սնանգացումին ետք են այդ Բադրիարքությունները կացած են Թուրքիա, Հնդկաստան, ուր որ ալլա տրամ հավաքած են մեր հավատացյալներին, և հոսք բերած են, և վերակացնած են այս հաստատությունը, հետևաբար այդ խոսք, որ բարետ, չեմ ձերմը սխալիլ, բարետ կալվածով տեսուցը թե այս տարածքը մերն է, որպես թե իբրև թե աթորին է, երես սեփականություն է, այդպիսի բան չկա, սեփականությունը ասիկա հայ ժողովրդին է, ասիկա մերն է, հայ ժողովրդին է, իրենք պարզապես հսկիչն են, իրենք վերակացուն են, ժամանակավոր թե ոչ վերակացուն են, և այդ լիազորությունները իրենք առանձին մեր ժողովուրդ են, իրենք պետք է հասկնան, որ ստեղ ժողովուրդը բանշք ունի, և այդ բանշքը պետք է լրացվի։ Այսօր թե վաղը մենք կխնդրենք, մենք կբանչենք, կսկսենք, որ մեր Բադրիարքությունը այլևս դեղ մտա, այս որոշում, որ առնված է Պեգան է, և այդ Պեգանում են ետ ամինչապես մեզի վերաթարցվի մեր տարածքը, և մենք մեր լումայով, մեր փողերով, մեր գանիտներով շատ գեղեցիկ տարածք ասես կայական տարածքը ուղղակի շենցնենք, և այստեղ մեր երախաները թող խաղան, և ոչ այնպիսին բադահի, որ ստեղ հոթել պաստանա, և այդ հոթելը, որ պիտի լա, դուք լավ գիտեք, հոթել կնշանակե կազինո, հոթել կնշանակե խաղադուն, հոթել կնշանակե սինագոգ, հոթել կնշանակե ամեն բան, ես ասեմ թե ինչ, և այդ ձևով այս թիմակիզը, այս սրբությունը, այս տարածքին մենք կորցնենք, շատ բարձ, մենք չենք ցկեր, որ մեկ այս սրբությունը կորցնի, մանավանդ այստեղ Բարիսպեն ներս կրնակ երևակայել, այսինքն ինչ կնշանակ է, թեր մեր այս Բադրիարքությունը սված է, քանի դարաստներ գործունցուց, Պիլիպոսի աղբյուր գործունցուց, Համբարձալիան դարաստով, գործունցին շատ բան, որոնց մարամասությունները ես չեմ գիտել, ոչ այլ իրենք գիտեն, իրականչում ես առավել մեզ թշպախտություն է, որ մինչև այսօրս մեր աթոր ինքն անգամ չգիտեր, թե որքան տարածքի դեր է, որքան գործված է, որքան մնացած է,
Երեգանք հասանք քտերու սարճևը։ Շատ բարձ։ Եվ մեր ստատիկոն է ասիգա, մեր դարածքն է ասիգա։ Ավասիկ դուք ունգնտրեցիք և դեսակ ծայներիզը, դեսա երիզը։ Դեսակ թե ինչպես այդ անհատը գպողոքերը սելով, որ մենք պազմիցս խնդրաձեինք բադրիարկութենեն, որ այդ հողաշերդը նվիրվի այնպիսի նպատակիմը, ուր երիտասարդներ կան և գապված ըսկան բադրիարկության, այդ հողին ուժը ըսկան, հիմա այդ հողը գիտենք, որ քաղաքապետարանը Փարքի կլատի գանկարի վերածեց, որուն 180 գանկարնոց տեղը, 90-ը ըստ գալբածոց դեսուչին բեդությունը ինքը կանցի այդ եգամուտները և 90 գանկարի դեղ եգամուտ գպոխանցվի բադրիարկության։ Շատ աղեք, հիմա այս փոլորը գադարվեցան քնահատելի քորձեր, որտեղ այդ հողաշերտը ոչնչություն մներ, հիմա դարձավ քեղեցիկ գանկարի, Փարքինգ լատի։ Բայց ինչու այդ մեկը փոխեն, եթե չեք ուզեր երիտասարդության կենտրոնի վերածել, պիտի վերածեք բանթոգիմը, ուր չեն ուզեր ամեն բան ասել, շատ բան պիտի պատահի այդ բանթոգի մեջ, այդտեղը գրնա վաղը խաղասրահ մնալալ, կազինո մնալալ, և այդ կազինոյին հետ գիտեք ինչեր գրնանքան, մանրամասնություններու մեջ պետք չունենք մտնելու, հետևաբար գոչ կուղենք, որ բադրիարկությունը իր միապաներով լրջորեն մտած է ավելի նպատակահարմար ծրագրիմը, որ գքաչալեր է երիտասարդությունը Երուսաղեմի ներս մնալու փոխանակ քաղտելու։ Ուրեմն ինչպես որ իմացանք, այդպիսի քեղեցիկ ծրագիր եղած է, որ երիտասարդական բալադ գերդվի Գովերու Բարդեսի հողաշերտի վրա և երիտասարդ որակավոր սերնդափոխում իրականացվի, բայց ըստ երևույթին կարծեք թե այս մտայնությունը գարկմը գղերականներու մոտ, որոնք գորունփացված են, սկսած Քարեքին երկրորդ Չգաթայոսյան, ըստ երևույթին ցավի սիր նույնիսկ Երուսաղեմի պատրիարքը իրենց վեճին չէ այսօրվա երիտասարդության վիճակը, իրենց հոգը չէ, եթե մեր համայնքները և Հայաստանի, և Արցախի, և Սփյուռքի քաղտոջախներու մեջ սերնդափոխում իրականացվի, որակավոր սերնդափոխում իրականացվի։ Ուրեմն, եթե մենք այսօրվան երիտասարդ ջահել սերունդին թև թիգունք չիդանք, ապա մենք սերունդներ կգործընցնենք և արդահոսք իրականանա մեր ժողովրդի շարքերեն թեպի դուրս, և մեր թիվը կսկսի նոսրանալ, և մեր ինքնությունը գանհետանա։ Եթե այս է մեր ներքին պարազիտներուն ուզածը, ապա իրենց շատ դխուր լուրմ ունիմ ես, իերջանգություն մեր ժողովրդին, մեր ժողովուրդը զարթոնք կապրի, թույլ պիտի չի դա, որ այսօրվան գարկմը ղեկավարներ, որոնք ինքնագետրոն և գորունփացված անհատներ են, իրենց քմաճուկին զոհը դարձնեն հայոց այսօրը և վաղը, աբական։ Հիմա անցնենք մեր հաջորդ նյութին, 2010-ին Քարեքին երկրորդ Չգաթողիկոսը Բաքու ժամանած էր և այնտեղ մասնակցած էր համաշխարհային գրոնական ղեկավարներու համակումարին։ Իսկ անգետ զատ նախքան այդ նյութին անցնելը, պետք է այստեղը նշենք, որ Քարեքին երկրորդը և իր գլանագից եղբայրը, արյունագից և գլանագից եղբայրը, Եզրաս Չարքեպիսկոպոսը Մոսկվայի, ուրեմն ըստ երևույթին նոր ծրագիր սկսած են մշակել, որ Մայրաթու Սուրբ Էջմիածնի Սուրբ հողատարածքի մեջը բիտսկսին շինարարություն մասոլիումի, այսինքն թամբարանի ոչ թե սուրբ մարդկանց համար, այլ այն անհատներու, որոնք $12 միլիոն կվճարեն, որ այնտեղ թաղվին։ Կրնակ պատկերացնել,
Եվ այս ծրագիրը իրականացնելու համար արդեն 100 միլիոն դոլար նախադեсված է ծախսվել։ Եթե այդ 100 միլիոն դոլարը բարի գտնվեր քարեքին երկրորդ շգաթողոսը եւ դրամատրեր մեր pedagogության, հայոց pedagogության, մենք ատքան հայ զինվորներու գորուսներ բիդի չունենայինք։ Հազարավոր զինվորներու ցանկը բիդի չփճանար։ Նույնպես եւ հազարավոր զինվորներու հաշմանդամության բարական առաջ բիդի չիքար։ Ուրեմն պատկերացեք, որ 100 միլիոն դոլար ինչպիսի խոշոր գումար է, որ այս մարտիկը ամեն ինչ կնեն, որ բիզնեսն են հայաստանից արակելական եկեղեցիներս։ Եվ շատերս ալ գիտենք արդեն, որ եւ որ այս գլանի անդամները իբրև թե մեր ժողովրդին համար, բարեսյուրության համար դրամահավաք կգազմագերբեն, շատ ուշադիր բիդելանք սիրերիներ։ Այս մարտիկը աշխարուներ են։ Փաստերը արդեն վերջին տարիներուն այնքան լայնա մասշտաբ փաստեր հրապարակվեցան։ Եվ ես գսեմ բրավո այդ բոլոր սրդացավ հայրենիներուն, որոնք ներս են փաստեր դուրսբերին եւ գիսեցին ազատ մամուլի ներգայացուցիչներու հետը, եւ ազատ մամուլի ներգայացուցիչներն ալ իրենց արակելությունը իրականացին փայլուն գերվում։ Եվ այս բոլորին քնադանկի խոսքը, իմ խոսքը, քնադանկիս խոսքը գերտա սրդացավ հայ ընթերցողներուն եւ հերոստատիդողներուն, որոնք կքաչալերեն ազատ խոսքը եւ ազատ մամուլը, որ բացահայտվին այս ներքին ցալքերը, որբեսի մեր ազգը բժշկվի։ Եթե հիվանդությունը ջիսսեվով ախտաժանաչում չլար, ուրեմն բժշկում գոյություն չունենար։ Պարոն Չապարյան, մենք անցյալ անգամ խոսեցանք քարեքին ամենանայոց կաթողիկոսի այցելության մասին ի Մոսկվա, ուր նաև ներգայեր Ադրբեջանի հոգևոր բեդը Ալլաշուքյուրը։ Անշուշտ զզվանքով խոսեցան այդ մասին, որովհետև մեզի համար բարոյական ապտակն էր, գրտություններով պետք չգա, արագ կերպով նշենք, որ ինչպես Գիրիլ Բադրյարքը չողջակուրվեցավ, բադրվակ բռնելով COVID-19 համաճարակը, բայց ողջակուրվեցավ Ալլաշուքյուրին հետ, անի մեկ կոմ տնենք։ Ինձ համար ամենը դարաբեցնող երևույթը այդ է, որ այս այցելության ավարտին ամենայն հայոց հայրապետը ստանալ է այդ շքանշանը, բանը, որ նախ ինք ամոթ պիտի սկար առնելու այն եկեղեցվո Բադրյարքեն հոգևոր բեդեն, որ մեզմե 800-900 տարի հետո քրիստոնեություն ընդունած ժողովրդի մը Բադրյարքն է։ Մենք որպես առաջին քրիստոնյաներ ասկովին ընդունած քրիստոնեությունը, որպես pedagogan գրում, ապքի առաջ անշուշտ արդեն քրիստոնյաներ ենք, չմորնակ Թատյոս Բարտոմյոսի բոլոր պատմությունները, գրտնելու վեճ չկա, ոչ էլ պատմության տասք ուզենք տալ։ Մենք շատ ավելի բարձր ենք որպես արաքելական եկեղեցի, քան մեր եղբայրները ռուսաց եկեղեցին։ Հետևաբար մենք պիտի ունենայինք այդ պատիվը Գիրիլ Բադրյարքին տալու, եւ ոչ թե ստրուգի պես Գիրիլ Բադրյարքեն սպասելու, ակնկալելու շքանշանը, թեև այս բոլորը քաղաքական բիդակ գսկենուն ցավը, բայց քալ այս բոլորի ավարտին առաջարկել Գիրիլ Բադրյարքին, որ այնուհետև գետրոն ունենան Երևանի մեջ, այլ խոսքով մետրոպոլիտմը, առաջնորդությունը ստեղծվի ռուսաց, ամիջապես հարց կզակի մեր բոլորի մտքի մեջ, որ ռուսերուն համար Հայաստանի մեջ քրեթե ռուս չի գա փանագեն զատ, եթե եղեցի գուզեն գանել Գյումրիի մեջ եղած
այդ ռուսական ռազմաբազայի մեջ, ինչպես որ արևելահայերս են, այդտեղ եկեղեցի մգարուցեն, վստահ եմ, որ ունին, բայց մետրոպոլիտ ստեղծել քիչ մտի զաղելի է, երբ որ չկա, արդյոք քաղաքական նպատակ չունի այս բոլորը, որովհետև այդ մետրոպոլիտի գողքին, պարոն Չապարյան, նաև գուկա այս անգամ հարաջ հրելու ռուսաց թմրոցներու քույտյունը գրգին։ Դարձյալ հարց պիտի տան, ինչի համար, որ ռուս է ուն համար, սա կնշանակե, որ ձրակիր մգա, ձածուկ, քաղտի ձրակիր մգա, ետ կուզեք հայությունը ռուսացնելու, երբ կուզեք հայությունը հերացնելու հայ եկեղեցի են և վերածելու օրթոդոքս եկեղեցվո հավատացյալներ, չհասկացանք, քրիստոնյան, նորեն քրիստոնյա պիտի դարձնեք, դխուր է երևույթը, արդեն Ռուսաստանի մեջ այսօր դասնյակ հազարավորներ ստեղծած են համայնք մը օրթոդոքս եկեղեցվո անունով, ուր ես քարեքին կաթողիկոս, ուր ես եզրաս արքեպիսկոպոս, քու հավատացյալներդ կացած են քու եկեղեցի հետ, քու պարախետ, և այսօր գեհետևին օրթոդոքս անվան դակ ստեղծված եկեղեցիներու մեջ այդտեղ են իրենց հաղորդությունը ստանալու։ Արդյոք մորցած եք դուք ձեր եկեղեցին, արդյոք մորցած եք հայաստանյաց առաքելական եկեղեցվո առաքելությունը, որպես գրանիտյա ավանդ, որ մեզ բահած է տարերու ընթացքին, և այսօր դուք անդարբեր գնայիք այս բոլորին, գրնալ այսպիսի բան, այսօր մետրոպոլիտ մա արդեն նշանակված է, Գիրիլ Բադրյարք իր ամենե լավակույն մարդիկը պերած և այդտեղ մետրոպոլիտ նշանակած է, որ ռուսին համար սիրելին էր, ժամանակն է այլևս, որ արդնակ և բահանչեք, գնշանակ է, որ հայաստանյաց առաքելական եկեղեցվո ղեկավարությունը ոչ մի են թերացած է, գրկնակի թերացած է և բահ եկած է, որ այդ աթորեն հերանան և դեղը դան արժանավոր հոգևորականներ։ Այստեղ ամենե անանգստացնողը, չսելու համար ամենե զայրացուցիչ երևույթը այն է, որ նախկին քողապետականները և որոնց մեջ, շարքերու մեջ ընդգրկված է քարեքին բ չգաթողիկոսը և իր գլանը, ամեն ինչ գնեն, որպեսի դգարացնեն հայոց եկեղեցին և պետականությունը, սա ներքին թավաճանություն չէ, հաբա ինչ է, իսկ ինչ կվերապերի Սորոսականներուն, Սորոսականներն ալ արևմուտքի նեո բահպանողականներուն ներգայացուցիչներն են, որոնք ամեն գետ կփորձեն ապաստկայնացնել ժողովրդին, ինչպես որ ես ասկեց առաջ ասած եմ, դարձյալ կգրտնեմ, վաղվան Հայաստանի և հայաստանյաց առաքելական եկեղեցվո ապակայի մեջ հիմ քողապետականները և Սորոսականները դեղ չունին, միան ասկայնականները դեղ ունին և ապական գպատկանի հայ ասկին և հայ ասկին ներգայով և ապակայով սրդացավ հայության։ Իսկ ինչ կվերապերի քարեքին երկրորդի նորակույն ամպարոյական գեցվածքին արդիվ, ուրեմն ռուսահայության, ասենք ռուսյո մեջ հայկական համայնք մը իր քրտնաթոր աշխատանքով կումար հավաքած է և գարուցած է հայաստանյաց առաքելական եկեղեցվո, ասենք նոր անդամը, նոր գարույցմը, և թիմած են քարեքին երկրորդ չգաթողիկոսին, որ վերջինս Փարեհաջի երթա և օձե եկեղեցին, և ըստ արժանավատ աղբյուրներու քարեքին բ չգաթողիկոսը պայման դրած է, որ իրեն վճարեն $500,000, ասի ամենանոր խայտարագությունն է, $500,000 սակակին գտրվի, որ Հայաստանյաց առաքելական եկեղեցի մը օձվի
եւ ինքը ամենան հայոց չկաթողիկոսը օձե հիմա ռուսահայերը այդ համայնքի ռուսահայերը վրթովված են զայրացած են եւ իրավունք ունին ես պիտի որ լավ որ այսպես է լավ որ քարեկին երկրորդը այսպիսի ան երևակայելի անընդունելի թադաբարդելի վահանջ դրածի որովհետեւ ինքը իրականության մեջ մայրաթոր Սուրբ Էջմիածինը այդ Սուրբ աթորը բռնա զավթած անձնավորություն մնե եւ ինքը ոչ մեկ գեր իր վրա սրբություն չգա ինչ կսպասես այսպիսի անհադեմը եւ որ ամերիկայ գազեր մի քանի դարի առաջ Լոս Անջելեսը Նյու Յորք դեղափոխվելու համար փոխանակ սովորական նորմալ օտանավի դոմս վերցնելու բահանչաձե չարթեր օտանավ այսինքն առանցին թրիչք օտանավ միայն իրեն դեղափոխելու համար եւ այդ դարվա այդ դարիներու դոլարի արժեքով 40000 դոլարի չափ ծախս բարդացրածե իր շրջապատին վրա այն ժամանակ երբ Հայաստանի մեջ մեր աղքատները դնդեսապես չքավոր ընտանիքները հազիվ օրաբահիգը հազիվ թե գաբահովեն եւ հազիվ չոր հաց մգուդեն եւ պատկերացեք որ Հիսուսի արակելությունը իբրև թե շարնագելու գոչված ամենան հայոց հայրաբեդի թերագադորություն ըստացնող գերց այս անսնավորությունը էյագը 40000 դոլար ծախսել գուտա Լոս Անջելեսեն Նյու Յորք դեղափոխվելու համար